Ուրախ եմ ողջունում եմ ձեզ եւ օգտվելով արդից ի սրտե շնորհավորում եմ Fortuna հերոստատեսության 25-րդ տարեդարձը եւ մաղթում որ Fortuna հերոստատեսության ընկերությունը շարունակի իր օգտակարությունը բերել մեր մարզային եւ մեր համամարզային բոլոր ծրագրերի իրականացման սուրբ գործին։ Յուրաքանչյուր հերոստանգերություն իր առաքելություն ունի եւ իր բարենպաստ դերն ու նշանակություն ունի հանրային կյանքում։ Եվ մենք գիտենք, թե լրատվամիջոցները ինչ ուշադրության կենտրոնում են։ Մեր ժողովուրդը յուրաքանչյուր ունի առանձնահատուկ վերաբերմունք յուրաքանչյուր հերոստատեսության նկատմամբ, յուրաքանչյուր կայանի նկատմամբ հերոստատեսային եւ նախասիրություններ ունեն եւ ըստ նախասիրությունների ժողովուրդը օգտվում է այդ ծառայությունից։ Դիտելով Fortuna հերոստատեսության վերջին 5 տարիների աշխատանքը, ես պետք է իմ գնահատանքի, իմ օրհնության խոսքը ուղղեմ եւ աշխատակազմին եւ կազմակերպիչներին եւ ղեկավարությանը, օգտվելով արդից նաեւ պետք է իմ երախտագիտությունը հայտնեմ բոլոր նրանց, ովքեր կարևորում են մարզային հերոստատեսությունները։ Մենք գիտենք, որ մեր մարզում կան մի քանի հերոստատեսություն կամ հերոստակայաններ եւ յուրաքանչյուրն էլ իր ուղղվածություն ունի, յուրաքանչյուրն էլ իր ներդրումն ունի մեր հանրային կյանքում։ Սակայն Fortuna-ն առանձնանում է այնքանով, որքանով որ ունի ավելի լայն ու ավելի մեծ հնարավորություններ։ Սփռման իմաստով լինի դա, աշխատուժի առումով լինի դա եւ ծրագրային առանձնահատկությունները, որը գնահատելի անշուշտ, որը պետք է առանձնագի ուշադրության արժանացնել։ Fortuna-ի միջոցով մենք համամարզային ծրագրերի իրականացմանն ենք հետևում։ Սա ինքնին արդեն կարևորվում է Fortuna-ի առանձնահատկությունը։ Տեսնում ենք, թե մեր մարզում յուրաքանչյուր գյուղում ինչ խնդիրներ կան, ինչ ծրագրեր են իրականացում, բնակչության վիճակը ինչ է։ Այդ կերպ մենք հասու ենք դառնում մեր մարզի ոչ տարածքի ազգաբնակչության խնդիրներին։ Ասա ինքնին արդեն Fortuna-ի առանձնահատկությունն է։ Սա արդեն ինքնին Fortuna-ի ներդնումն է մեր հանրային կյանքում։ Ես շնորհավորում եմ կրկին անգամ եւ օրհնում ձեզ եւ մաղթում, որ հետայսու առավել կազմակերպված, ավելի արդյունավետ ծառայություն բերեք մեր ժողովրդին, մեր հերոստատիտողներին։